Այս երգը միասին այսպես ծափարում ենք Բացեցիր դու քո աչքերը ու լուսին մարդ դարձավ Առաջին փոքրիկ հայլերը իմ կյանքի ուղին դարձավ Մի կաթին լանձրևը ջուրը, որ դառնում է ծովնի օր Դու կյանքի մի նոր կաթիլ ես, դու մի նոր փոքրիկ փաթիլ ես Քեզ սպասում է կյանքը Ձերքում է այս աշխարը, նկարիր դու կյանքը քո, թո բոլոր բոլոր գույները, երկնքի բոլոր աստղերը, զարդարեն կյանքի դորերը. Քրիստոս ամեն, հայր մեր, որ եր գինսը, սուրբ եղեցի անունքո, եկեղեցի արքայությունքո, եղեցի ինգամքո, որպես էր գինս եւ երկրի, ըսած մեր հանապազուր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թող մեր օձ սպարտաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկի ազ մեզի չարե,
Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս ամեն։ Եցոդե եւ օրմյա պահպանյա դեր ըզնարոտս եւ ըսխաչս Քրիստոս ասված մեր ընդհանուր սուրբ եւ պատվական խաչիվդ կովի խաղության Փրկիա երևելի եւ աներութիշնավույն արժանագողության փառուսկես ընդհոր եւ ընդհոգույց սրբո այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն։ Ընգալ մարդասեր դեր զնծայալս քեզ երեխայ զայս Եվ սրբյա ազմիտս եւ ես խորհուրդս սորա համենայն ներգործության հակարակորդին եւ արժանիս արասմայի ձայն ի ձեռն սուրբ ավազանին լվանալ սնություն մեղածմիրոց եւ նորոգե լույսով շնորհածկոց Զիև սա մեոք հանդերց փառավորես ես հայր եւ զորդ եւ սուրբ հոգիդ այժմ եւ միշտ եւ ավիդիանս ավիդենից ամեն O Lord great and glorified by all creatures this your servant has bowed her head to your fearful and powerful holy name, taking refuge therein, to which bent every knee of the heavenly and of the earthly, and of them that are in Hades, and every tongue confesses that Jesus Christ is the Lord, into the glory of the God the Father. May this your servant, therefore, receive her portion of communion in the same fearful name, which has dispelled the deception of Satan, and has destroyed all the snares of his fraud. Look upon this, your servant, in your mercy, O Lord, and keep away and banish by the calling of him of your name, which conquers all the thoughts, the words, and the deeds, and all the guiles of the evil one, who is accustomed to deceive men and make them perish. Fill your servant with your heavenly gifts, and receive and give her the joy of being named a Christian, which is the most excellent calling, and make her worthy of baptism of the second birth of the Holy Font. And by receiving your Holy Spirit, may she be body and a member of the Holy Church, and be leading a blameless Christian life in this world. She may attain the good things of the world to come together with all your saints, glorifying your immutable dominion now and always and unto the ages of ages. Amen. Հիմա պիտի երկրպագություն ունենք խորանին. Իքես անկա ես հարգանդե հորովայնե մորի մոդու ես աստվածիմ, իքես անկա ես հորովայնե հարգանդի մորի մոդու ես աստվածիմ, իքես անկա ես հարգանդե հորովայնե մորի մոդու ես աստվածիմ։ Հիմա շրջվենք դեպի արևմուտք, հրաժարիմքը ասենք միասին։ Հրաժարիմք ի սատանայի եւ ամենայն խափայությունայի պատրաստունայի խորտոսնայի գնացի սնուրա, իչար կամասնուրայի, իչար տկասնուրայի, իչար պաշտունի սնուրա եւ ամենայն չար զոյութենուրա հրաժարելով հրաժարիմք։ Հրաժարիմ կիսատա նաև համենայն խապերետենեն որա իպադրանաց նորա, իխորորդոց նորա, իկնացից նորա, իչար գամարաց նորա, իչար հրեշտակաց նորա, իչար պաշտոնյաց նորա, իչար գամարարաց նորա, իչ համենայն չար զորութենե նորա հրաժարելով հրաժարիմ։ Հրաժարիմ կիսատա նաև համենայն խապերետենեն որա իպադրանաց նորա, իխորորդոց նորա, իկնացից նորա, իչար գամաց նորա, իչար շտկաց նորա, իչար պաշտոնյաց նորա, Իչար կամարարսունը եւ ունեն չար զույթին նրա հրաժելով հրաժարիմ կեո պատարնամ կի լույս աստված գիտության։ Let's turn around. We believe in the all holy trinity, in the Father, in the Son, and the Holy Spirit, in the annunciation of Gabriel, in the nativity of Christ, in his baptism, in his passion, in his crucifixion, in his trimarial burial, his resurrection, his ascension as God, his sitting at the right hand of the Father, and his awful and glorious second coming, we confess and we believe. Let's walk. Զողորմության կոս դուրը բաց մեզ Տեր եւ արժանի արազ մեզ լուսեղեն հարգած կոց են սուրբս քո ի պատրաստալ քո թևանս սրբոց հոց ընկալ եւ ըզ մեզ փրկի չորթեգրություն ի դպրության գենաց, ինստիլ քո ատենին ադավորա եխնայա, հարարածս քո բարեխոսությամբ եւ աղոթյուկ, սուրբ ճգնավորած։ Սուրբ Երեսավաս աղաչես սուկ ես դեզ դիսով հապրգես ես մեզի մեղաց և գեծուս ես շնորիվ որմության յուրո, ամենագալ դեր աստված մեր գեծո եվ որմիա։ Գեծո դեր եվ որմիա, իմ մեջ տաճարիս և առաջի աստված ընգալ և պայցարացյալ սուրբ նշնացս և սուրբ դեղ սեղանույս, խոնարյալ, երկյուղիվ, երկիր պագանեմք, ըս սուրբ և ըս հրաշալ և ըս հաղթող, ըս հարությունքով փառավորեմք, և կեզ մատուցանեմ զորնություն և ըս պարս ընթոր,
եւ ընդհոգույց սրբո, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից, ամեն։ Քրիստոս ակյալ աշխար, ալ լացյած սխավար, ան գիդության, Եվ հետ մահու, եվ հարության համարցավար հայր, որ մեծ ակյաց, որ երկրպագի հերկնավորած, եվ հերկրավորած, ընդոր եվ սուրբ օգուտ, վաստորո եվ մեկ, Երկիր պագանեմ քորոքվով եւ ճշմարտության։ Օրինալ ես Տեր Աստված ամենագալ, որ ընտրեցեր քեզ նոր ժողովուրդ իքանայություն եւ իթակավորություն, հասկ սուրբ ժողովուրդ սեփական ընդ որում նմանության հարաճագույն օծեր քանայս մարգարես թագավորս ամենասուրբ այսպիսի յոհով։ And now we pray you, O Lord Beneficent, send down the gifts of the All Holy Spirit with this oil, so that this may be to her who will be thereby anointed for wholeness of spiritual wisdom, for courage to struggle and triumph over the adversary, for strength to keep the commandments that enjoy virtuous deeds, for perfect discipline and for the exercise of godliness, to the end that being enlightened in mind, she may live in this world for the salvation of her soul, and for the honor and glory of the All Holy Trinity, and may be worthy to enter into the inheritance of the state of the saints in the light, glorifying the Father and the Son, the Holy Spirit, now and always, and unto the ages of ages. Amen. Zayn tiarn, ivera jurs, yevasvats, parats vorotats, yevtern ivera jurs pasmats, matutsek tiarn, sparas yevaspadiv, matutsek tiarn, sparas nura, The voice of the Lord is upon the waters, the God of glory thunders. The Lord upon many waters, the voice of the Lord is powerful, and the voice of the Lord is full of majesty. Hi. The lesson is from the Epistle of St. Paul to the Galatians, chapter 3, verse 23-29. Now before faith came, we were confined under the law, kept under restraint until faith should be revealed. So that the law was our custodian until Christ came, that we might be justified by faith. But now that faith has come, we are no longer under a custodian. For in Christ Jesus, you are all sons of God through faith. For as many of you as were baptized into Christ have put on Christ. There is neither Jew nor Greek, there is neither slave nor free, there is neither male nor female, for you are all one in Christ Jesus. And if you are Christ, then you are Abraham's offspring, heirs according to promise. Did he probably do it for me? No, shut up. Maybe get you. Yeah. Okay. Are you ready? Hallelujah, hallelujah. Bagasesi, hallelujah, orati. Հաղություն ամենեցուն եւ ընդհոգ
Սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի որոստովանու Արտերը մեր Հիսուս Քրիստոս եւ երայր մի փարիսեցված Անտինիկոդեմոս անուն օրա իշխան հրեից Սայե գնար Հիսուսի գիշերի եւ ասեց նա Ռաբի գիտեմ գեթե Աստուծո եկյալ ես վարդապետ Զիվոչ ո գարեզայս նշանը սառնել զորդուն առնես եթե ոչ Աստված իծ նմա Պատասխանի հետ Հիսուս եւ ասեց նա Ամեն ամեն ասեմ քեզ եթե ոչ ոք ծնցի վերստին ոչ կարե տեսանել զարգայություն Աստուծո ասեց նա Նիկոդեմոս Զիարդ կարեմ արծնանիլ, որ ծերն իցե, միթե մարդ իցե անդրեն, որով այն մորի յուրը գրկին մտանել և ծնալիլ, բադասխանի հետ Հիսուս և ասեմ, ամեն, ամեն ասեմ քեզ, եթե ոչ ոք ծնցի ջրո և հորքո, ոչ կարեմ մտանել արքայություն Աստուծո, զի ծնյալնի մարմնո մարմինը, և ծնյալնի հորե հոգիը, Դու մի զարմանար թե ասացի քեզ պարտ է ծնանիլ վերստին, զիհողը նուր կամի շնչը, եւ զայնը նորը լսես, այլ ոչ գիտես ուստի գա կամ հո երթա, սույնպես եւ ամեն ծնյալն ի հոգվույն։ Գնացավ։ Գնաք տանել, այո, տանել, շո, գնաք հոն, ոնան, ու։ Եվ կերտա սրբիչը առնես։ Դուն տեր զորմությամբ քո մեծավ արարեր ցով և ցամաք և զամենայն որ ինոսա արարիցեր, առաքեցեր և սուրբ առաքյալս ընգոտալով նոցահրաման քարոզել և մկրտել զամենայն հեթանոսս համենայն հանունհոր և օրդվողոքույն սրբով։ Այլև սամանեցեր անսուտ բանիվքով, ոչ ծնանելոցն իջրո և օգվո, ոչ մտանել արքայություն Աստուծո, հորմե բանե զարհուրյալ ծարայսքո և փապակելով մշտենջնավոր գենացն եկ ընգամեմ իմ կրդություն հոգվույն ջրոյս այսօրիք։ Ար տաղաչեմ մսկես տեր, առակյա ասոքիտ կո սուրբի ջորը զայս և սրպյասը մսա, որպես սրպեցեր սորդանան, իչանելով կո ինմա ամենասուրբ ի մեղած տեր մեր Հիսուս Քրիստոս, որինակ այս սմավազանի մկրդության վերստին ծննդյան։ Ամենայն մարդկան և շնորհյա սմա ջուրը զայս հորում մկրտի այժմ և թողություն մեղած և ընդունելություն օգնույն սրբո։ Հորդեգրություն հորդ երկնավորի և իժառանգություն արքայության երկնից, որպեսզի սրբյալի մեղած ի հաճույք կամած քոց կացե հայ սմավիդեն աշխարհից և հանդերցելու մնանսպար բարի սնկալցի ընդ ամենայն սուրբս քո և ուրախությամբ Հասուցե իմ միշտ փառավորելով ասքեզ ընդհոր եմ ոգույց սրբո այժմ եմ միշտ եվ ավիդյանը սավիդենից, ամեն։ Կուզեք սրբիչը վրան կցել, որ բաց չէ մնա։ Can you give them, can you get the slides? This? Yeah, the one the, for the godparents. Hi, what's your name? No, no. Awesome. Amen, Alleluia, Alleluia, Alleluia. Onesiev serpesi, juras ais nashana, surplativ siev sur lavedarana, yeva vuras norivava. Or ye vortvo, vojn srpo, shmiemish ye vhavidyan
Ornesi ev serpesi jurus ais nashana sur pacis ev sur avedaranas ev avurus norivavam or ev orto ev okuin serpo ais mie mis ev avidian savidenit Amen, Alleluia, Alleluia, Alleluia. Ornesi ev serpesi jurus ais nashanam, sur pacis ev sur avedaranas, ev serpalus miuronas, ev avurus norivavam. Or ev ortvo ev okuin serpo, aiz mie mis ev avidian savidenits. Amen. Ornutiun ev parkur ev ortvo, ev okuin serpo, aiz mie mis ev avidian savidenits. Amen. Arakelo avno, ichanelo metzatzayn enchman vibartzans, in manutyun luso pail marazinyats angizeli zashagerts, Mir der nastein is survernadan anyutagan amni ankneli vor knes khos astutzu zorariali ore patmeza vor evaz myus ankam galus zor karozetsin amagoyagan ornutyun Ibarzuns, Yelogeni oreo quin serpo, Volovara cal carbezan macam bajakaf, Yevra virezin, Zergensi hergins. Որ գոչեցար զնծայաս քո դեր, իսկ սրբություն եւ իլուսավորություն մկրտության աղաչեմս քեզ Տեր, արաս արժանի մեծի շնորհացքոց, մերկյա իսմանե հնություն մեղած եւ նորոգյա իկյանս նորս, եւ լսո զորմության օգուն սրբոյի նորոգություն փառած օգու Քրիստոսի քո, եւ քեզ զորիտ եւ միասնի որդվո քո եւ ազատիչ սրբ օգուիդ, վայելե փառք իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ ավիդիանս ավիդենից, ամեն։ Faith, hope, love, and baptism to be baptized and justified, to be cleansed of sins, to be freed from demons and serve God. Godparents, what does the child request? Faith, hope, love, and baptism to be baptized and justified, to be cleansed of sins, to be freed from demons and serve God. Եվ նորեն կնքամայր եւ կնքահայր երեխան ինչ խնդրե? Faith, hope, love, and baptism to be baptized and justified, to be cleansed of sins, to be free from demons and serve God. May it be according to your faith. Let me take him. Okay. Hi, Lyla. Hi, Lyla. Padrastes. Padrastes. Hi. Would you like to see it? Okay. Lyla, Anita. Okay, Lyla. Look. Lyla, Annie, this servant of God, coming from the state of catechumen to baptism, is now being baptized in the name of the Father and the Son and the Holy Spirit. Redeemed by the blood of Christ from the servitude of sin, she receives adoption as a child of the Heavenly Father,
to be a jointer with Christ in the temple of the Holy Spirit. Okay, Lyla, let's go out. Okay. Come close. Just make sure that she doesn't touch your shoulder. Her arm. Okay. Sorry. No, just wrap it, dry her. Short sec. Just dry her. She's not happy, she's out of the font. Because I am not sure. I am not sure. Եվ պարգևյա սանապազորդ ապատկանություն խառնելով սմա ընդարդարս քո եւ ի թիվը սրբոց քո եւ նոսին փառովելս քեզ ընդհոր եւ ընդոքույտ սրբո այժմ եւ միշտ հավիդյանը սավիդեն ինձ ամեն O God, who are great and eternal and knows all secrets, who are holy and dwells in the saints and are the savior of all men, who has granted the knowledge of your truth to all them that believe in you and has given them the right to be sons of God through regeneration of water and spirit, who has all renewed this your servant, Lyla, Ani, through the purifying of your font. Sanctify her, O Lord, in your truth and in the light of the grace of the Holy Spirit, so that she may be a temple and a dwelling of your Godhead and may be able to walk in all your ways of righteousness and to stand boldly before the awful judgment of the only begotten our Lord Jesus Christ, with whom and to you, the Father Almighty, and unto the life-giving and liberating Holy Spirit, is befitting glory, dominion, and honor, now and always, and unto the ages of ages. Amen. The sweet ointment in the name of the Father and Jesus Christ is poured upon you as a seal of incorruptible heavenly gifts. This seal, in the name of Jesus Christ, enlighten your eyes that you may never sleep. This seal, in the name of Jesus Christ, be to you a sweet smell from life unto life. This seal, in the name of Jesus Christ, be to you a guard for your mouth and a strong door for your lips. Hi. This seal, in the name of Jesus Christ, be to you goals for good works and for all virtuous deeds and conduct. I need her hands. You did it. Where is the other hand? Where is your hand? This divine seal establish in you a pure heart and renew within you an upright spirit. Do you want someone to hold underneath? Yeah. She's like 22. How much? This seal, named Jesus Christ, be to you a shield for strength, thereby to quench all the fiery darts of the evil one. I need the back. This divine seal direct your goings into life everlasting that you may not be shaken. Your feet. Okay.
Okay, bunch of minutes. Almost done. Good girl. Good girl. Good job. You're so good. You're so good. Okay. Peace unto you, you saved of God. Peace unto you, you anointed of God. Okay, shut up. He did such a good job. Okay. Yeah, you can take her to dress. Okay. Աստված խոստեց ցավի բարձած լվարուկ բնակիչ երկրի որ եկն եւ փրկած ամեն այն արարած զիզանունդ յարընգարթացուկ եւ դու գորնություն եւ բարձունց Օրինալ ես բարեխնամող Աստված որ զգեցու ծեր ծառայիքում անդերս փրկության եւ պատմության ուրախության Եվ Եդիր Սաղվար Փրկության եւ Պսակ Շնորհած Իգլուխ Սորա եւ Զեն Անվթան ընդեմ Հակառակամարտին Վասնզի Որո եւ Մեկ Գողության Փառորը Սկզբ քեզ ընդհոր եւ ընդհոգույց Սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն Մտից առաջի սեղանու Աստուծո առասված որ ախառնես մանկություն իմ Դատարային ինձ Աստված եւ իրավարային Զիդադաստանի իմում Հազգե որ ոչ է սուրբ իմ արթո մեղավորեն ենգավոր է փրկյազիս Արաքյատ ըրհելուսկո ճշմարտություն քո զի առաջնոցեց են ինձ եւ անցենզի սիլի առուն սուրբ եւ իհարկս քո Give me the chalice Հազգե որ ոչ է սուրբ իմ արթո մեղավորեն ենգավոր է փրկյազիս Արաքյատ ըրհելուսկո ճշմարտություն քո զի առաջնոցեց են ինձ եւ անցենզի սիլի առուն սուրբ եւ իհարկս քո Give me the chalice Hi. Why do we put this? Did we used to have these? Yes, yes, everybody had it. Okay. Everybody, okay. Okay, she looks beautiful. We'll put this later on her. Yeah. Okay, okay. Okay, guys, guys. No, don't go, go over there. It's in our room. Look at me, everybody, guys. Hi, Foggy. Okay. Hi, Lyla. Yekush was. Yes, Hi. Lyla, Ani, Zarai, Achin, Christos, Yegal, Herekhayotene, Imagurdutun, Imagurdutene, Herekhayotene, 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 Երկրպագե Սուրբ Խորանիս, երկրպագե Սուրբ Ավազանիս, որ մերկացավ զանություն եւ զգեցավս լույս աստվածագիտության։ Lyla, Annie, servant of Christ, coming from the state of catechumen to baptism and from baptism to worship, now worships before this holy altar, in this holy sanctuary and the holy font. For she has put off iniquity and has put on the light of the knowledge of God. Lyla, Annie, Achin, Christos, Yegial, Herekhayotene, Imagurdutun, Imagurdutene, Kerbagutun, Yerkerbage, Surp Seganuis, Yerkerbage, Surp Tacharis, Yerkerbage, Surp Avazanis. For Mergatsavzanusun, yes, Getsavas Luis, Astvats, Gidutian. Hi, Lyla, thank you. Ich habe gerade einen Schutz.
Okay. She is all yours. Godfather, can I ask you to ask you? Մարմին եւ արուն տիարում է Փչինիսը Քրիստոս եղեցիկ եզիքավություն եւ իթողություն մեղած։ Մարմին եւ արուն տիարում Քրիստոս եղեցիկ եզիքավություն եւ իթողություն մեղած։ Արիս եկու։ Ուղակ հաղորդություն ձեզ կտամ։ Հարկ ես Թագավոր հավիտենական, որ աճեցուս ես եւ լցուցանես ձեր եղեցի լույսով հավատող անմահ փրկելոց սնի ձեռն ճշմարիտ աստվածանոցության Քրիստոսի քո։ Զորս վերստին ծննդյան արժանի արել որդեգրության հորդ երկնավորի հաղորդելով մարմնո եւ արյան միացնի քո։ And now, O Lord, keep this child in purity through your Holy Spirit, that she may do your will blamelessly and may attain eternal life in freedom from sin. And bless us all that are nigh to this child through the grace and loving kindness of our Lord, Savior, and Jesus Christ, with whom and to you, Father and the Holy Spirit, is befitting glory, dominion, and honor, now and always, and unto the ages of ages. Amen. Հաղություն, ամենեցուն, Աստուծո երկիր, պագեսցու, Peace and Maker of Peace, Jesus Christ, anointed and worshipful and eternal High Priest, behold, this your servant, Lyla, Ani has received her unction of holiness from you. Therefore, we pray you, Lord, may she never be blotted out of your book of life, and may we also be worthy of your heavenly glory, when you will crown your saints and them that love your name. And we shall incessantly glorify you with the Father and the Holy Spirit, now and always, and unto the ages of ages. Amen. Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս ածված մեր Պահյա Պահպանյա ընդթովանյա ամենազոր խաչի ոդկովի խաղության բրկիա հրեվելի եւ անընդհատնավույն արժանրագողության փառուս քեզ ընդհորիմ ընդոքույց սրբո այժմ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն Guard us, O Christ our God, under the shadow of your holy and precious cross in peace. Deliver us from the enemies, visible and invisible, and make us worthy to give you thanks and to glorify you together with the Father and the Holy Spirit, now and always, and unto the ages of ages. Amen. May God bless newly baptized Lyla Ani and the parents, and the godparents, and the siblings, and all the family and friends. Շնորհավորանքներս, շնորհավորանքներս այս գեղեցիկ առիթով, Լայլային մկրտության կնունքին առիթով, կաղոթենք ձեր ընտանիքին համար, շատ ուրախ ենք տեսնելու, որ ընտանիքը կմեծնա, և ավելի զավակների կանչով նաև կլեցվի. Կաղոթեն, որպեսզի ուրախությունը, ուրախության կանչերը և ուրախության ձայները անպակասն են ձեր ընտանիքից եւ նաեւ մեր Աստծո եւ մեր Տիրոջ օրնությունները նաեւ անպակասն են ձեր հարկից ներս եւ ձեր ընտանիքին վրա։ Շնորհավորանքներս թող Աստված պահի մեր նոր մկրտյալ եւ քրիստոնյա դարձած Լայլա Անիին եւ իրեն կյանքը առաջնորդի իրեն կյանքին ընթացքին։ Աստված օրհնի։ Hi Layla. I know you wanted to stay in a font, right? You wanted to stay in a water. Yeah. But maybe you will continue at home. The rest of it. Երեք շաբթի դիլվանքին։ Այո, երեք շաբթի օրեն նորեն նորեն գլվակ։ Միասին հայրերը ասենք եւ վերջացնենք առողությունը։ Օրինալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ երկինս է Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ասած մեր հանապազոր, տուր մեզ այսօր Եվ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թող մեր սպարտաբանած, եւ մի դարերս մեզի փորձություն, այլ փրկիա ազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք ավիդիանս ամեն, օրնյալ եղերուկի շնորհած Սուրբ Հոգուն, երթայ քաղոցիամ եւ Տերը մեր Հիսուս Քրիստոս եղեցին ձեզ եւ ամենեսյանդ ամեն. Be blessed by the graces of the Holy Spirit, depart in peace, and our Lord Jesus Christ be with all of you. Ամեն. Աստված օրհնի բոլորին, շնորհավորանքներս.
could stay awake just to hear you breathing. Watch you smile while you are sleeping, while you're far away dreaming. I could spend my life in this sweet surrender. I could stay lost in this moment.